Gas! Azad! Ավելի մոբիլ է սա, հա? Ավելի մանևրնի է։ Իսկ նրանց արագությունը։ Նրանք մի քիչ հզոր են, 750 կուբան, նրանք սա ավելի հզոր են։ Ես էլ էլեկտրոմոբիլ են։ Էլեկտրոմոբիլներն են համարձակ։ Շևրոլետ, Նիշի, Մենլո, մոդելի էլեկտրոմոբիլներ են։ Ինչ մոդելի? Մենլո, Շևրոլե Մենլո։ Այստեղ կահավորվում է։ Կահավորվում է։ Դրոշների ներքո զգաստ ներս բերել Հայաստանի Հանրապետության և Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարության ոստիկանության դրոշները։
Հայաստանի Հանրապետության ոստիկանության օրվա 105-րդ տարեդարձին նվիրված հանդիսավոր նիստը հայտարարվում է բացված։ Շնորհակալություն ներքին գործերի հարգելի նախարար, նախարարի հարգելի տեղակալներ, հարգելի ներկաներ, հոգևոր հայրեր, ոստիկանության հարգելի ծառայողներ, նախ ուզում եմ բոլորիս շնորհավորել ոստիկանության օրվա առիթով և ձեզ յուրաքանչյուրիդ և բոլորիդ շնորհակալություն հայտնել ծառայության համար, որովհետև ոստիկանությունը այն կառույցն է, որը պետականության ողնաշարն է, և պետականության ողնաշարը պետք է ամեն օրվա հետ ավելի ուժեղ լինի։ Մենք այս մասին շատ ենք խոսել, հիմա ոստիկանությունը և ընդհանրապես ներքին գործերի համակարգը մեծ վերափոխումների գործընթացի մեջ է, և ուզում եմ ընդգծել, թե որն է այդ փոփոխությունների առանցքային նպատակը և իմաստը։ Առանցքային նպատակը և իմաստը նոր, բարձր և շարունակական բարձրացող ստանդարտներ սահմանելն է ոստիկանության աշխատանքի համար, և ես ուզում եմ ընդգծել այս ճանապարհի երեք ուղղություն։ Առաջինը՝ պրոֆեսիոնալ հմտությունների շահանակական զարգացումն է և համոզվածությունը, որ մի նշաձողից ներքև որևէ ոստիկան իր պրոֆեսիոնալ ինտելեկտուալ հմտություններով չի կարող լինել։ Նույնը ըստ էության մենք այսօր ոստիկանության օրն ենք նշում, դրա համար ենք դա ընդգծում, նույնը վերաբերվում է նաև փրկարար ծառայությանը և ընդհանրապես ամբողջ համակարգին։ Բայց երկրորդ հատվածը ես ուզում եմ ընդգծել սոցիալական երաշխիքների համակարգն է։ Մենք պետք է հասկանանք, որ լինել ոստիկանության աշխատող և մտածել, ասենք օրինակ, երեխայիս ուսման վարձաբավ ո՞նց են վճարելու, կամ որ երեխաս հիվանդացավ կամ ընտանիքիս անդամը հիվանդացան, բայց ի՞նչ եմ անելու, սա նոնսենս է, սա պետության դեմ գործող իրավիճակ։ Չի կարող այդպիսի բան լինել, եթե մենք ուզում ենք ունենալ պետություն, որովհետև սա մենք չենք խոսում հիմա այն անձի մասին, ով իր իրավիճակի բերումով անընդհատ մտածել է և մտածում է դրա մասին։ Այսինքն նկատի ունեմ, ոչ միայն ոստիկանության կամ փրկարար ծառայության կամ պետական ուժային այլ կառույցներում ծառայողների սիրույն ենք մենք ես մտքերը ունենում և ուզում այս ուղղությամբ փոփոխություն անել, այլ առաջին հերթին մյուս քաղաքացիների, որովհետև դուք բոլորդ ապահովում եք իրավակարգը մյուս քաղաքացիների պետության իրավակարգի անվտանգությունը, և հետևաբար եթե մենք ուզում ենք ունենալ անվտանգություն, մեր առաջնային խնդիրը պետք է լինի այնպես անել, որ դուք ձեր աշխատանքի մեջ կենտրոնացած մնաք անվտանգության ապահովման վրա և ոչ թե ամենատարբեր կենցաղային խնդիրներ, որոնք հատուկ են բոլորին, անընդհատ ձեզ ձեր աշխատանքից շեղելու և այլ
ուրապարքեր ունենալու պարտադրանքի առաջ դնեն աշխատանքի ընթացքում եւ աշխատանքային ժամերին։ Եվ այստեղ է որ մենք այս երկու հարցը ուզում ենք լուծել։ Առաջինը՝ լուծել երաշխիք քաղաքացիների համար, որ մեր ցանկացած ոստիկանության համազգեստ կրող մարդ համապատասխանում է որոշակի պրոֆեսիոնալ չափանիշներին, այսինքն երաշխավոր է դա քաղաքացիների համար, իսկ ոստիկանության փրկարար ծառայության ներքին գործերի նախարարության ծառայությունների աշխատողների համար ստեղծել սոցիալական երաշխիքներ, որ նրանք համոզված լինեն, որ այդտեղ աշխատել արդեն իսկ նշանակում է սոցիալական որոշակի մինիմում, որից ներքև այդ երաշխիքները չեն կարող լինել։ Եվ սա է պատճառը, որ մենք ահա սկսում ենք կամավոր ատեստավորման գործընթացը։ Եվ ուզում եմ ընդգծել, որ մենք այս ընթացքում հատկապես ոստիկանության մասին խոսելիս չպետք է մոռանանք մի բան, որ ոստիկանությունը ուժային կառույց է։ Ոստիկանությունը պետք է ունենա պրոֆեսիոնալ հմտություններ, ոչ թե ինքնանպատակ, այլ ըստ անհրաժեշտության ուժ կիրառելու, ուժ գործադրելու։ Բայց դա պետք է տեղի ունենա հանրային անվտանգության, սիրույն հանուն հանրային անվտանգության և ոչ թե հակառակը, և պետք է գործողությունները լինեն օրինական։ Սա շատ կարևոր է, սա կարևոր է և ոստիկանի համար, և քաղաքացու համար, որպեսզի լինի կանխատեսելի, և ոստիկանի համար, թե որ գործողության համար ինչ հետևանքներ կամ արդյունքներ կարող են լինել, որովհետև կա ուժային գործողություն, որի արդյունքում ոստիկանը կարող է խրախուսվել, պարգևատրվել, մենք շնորհակալություն հայտնենք նրան դրա համար, կան դեպքեր, երբ որ ընդհակառակը կարող է հետևել պատասխանատվություն։ Դրա համար շատ կարևոր է նաև ոստիկանների համար ատեստավորման այս գործընթացը հենց այս նրբությամբ է կարևոր, որ ոստիկանը կարողանա լիարժեք տիրապետի իր գործողությունների դաշտին։ Որովհետև հրամանատարությունը հրամանատարություն, որը իհարկե տիրապետում է այդ ամեն ինչին, բայց բոլոր աշխատողները պետք է լինեն, որովհետև հրամանատարը չի կարա ոստիկանի ձեռքը բռնած իրեն ամենտեղ ուղեկցի, որովհետև ոստիկանը իր ուսադիրների բերումով արդեն իսկ հրամանատար է և որոշակի հմտություններ պետք է ունենա, և նաև անհրաժեշտ պահին իր վրա պատասխանատվություն վերցնելու ընդունակություն, որովհետև անգործությունը նույնն է, թե սխալ գործողությունը, անգործությունը նույնն է, թե ապօրինի գործողությունը։ Եվ ծառայության պայմանների մասին եմ ուզում խոսել, ես եթե չեմ սխալվում, ճիշտ ասած չեմ ստուգել թվային առումով, երևի կարող ենք նաև ստուգել, բայց ինտուիտիվ ոստիկանության համակարգում Երրորդ Հանրապետության պատմության մեջ այնքան ներդրումներ չեն իրականացվել պետական, ինչքան այսօր են իրականացվում։ Եվ սա էլի վերաբերմունք է և հանրության նկատմամբ և ոստիկանության նկատմամբ։ Ես հիշում եմ, երբ որ մենք պարեկային ոստիկանությունը պետք է հիմնադրեինք, այն ժամանակ խոսակցություն էր գնում, թե ինչպես ենք ապահովելու տեխնիկական միջոցները, ամենատարբեր ֆինանսական և ռեսուրսային սահմանափակումներ կան։ Ես ինձ համար խնդիր եղել է միանշանակ որևէ օգտագործված մեքենա, տեխնիկական միջոց չպետք է օգտագործվի նոր ծառայությունների հիմնադրման գործում։ Եվ սա ասում եմ, սա մեր վերաբերմունքն է ոստիկանը և մեր վերաբերմունքն է հանրությանը, որովհետև այն մյուս պայմանները ապահովելուց հետո պետք է նաև պատշաճ աշխատանքային պայմաններ ապահովել, որովհետև կարող է լինել պրոֆեսիոնալ, կարող է լինել գիտակ, բայց եթե մարդը տեխնիկական պատշաճ միջոցներ չունի, ապահովված չէ համապատասխան միջոցներով, և պրոֆեսիոնալ, և ազնիվ, և գիտակ, և նվիրված լինելու բերումով, կարող է ուղղակի բոլորովին ուրիշ արդյունք ստացվել։ Եվ այս իմաստով ես կարծում եմ, որ մենք մի շատ կարևոր տեղ ենք ասել, մի շատ կարևոր հանգրվանում և խաչմերուկում ենք գտնվում, և իհարկե ոստիկանության զարգացումը մեզ համար պետության զարգացման խնդիր է։
չենք կարող մենք ասել, գիտեք ինչ, մենք չունենք անհրաժեշտ միջոցներ, մեզ անհրաժեշտ սոցիալական, տեխնիկական, աշխատանքային պայմանները ապահովելու համար, որովհետև դա կնշանակի հրաժարում ինքնիշխան պետություն ունենալու նպատակից, իսկ դրանից մենք երբեք չենք հրաժարվի, եւ ես ուզում եմ, որ մենք կենտրոնացած մնանք այս խնդրի վրա, որովհետև հատկապես ուժային կառույցները, պետական կառույցները ոչ մի վարկյան չպետք է մոռանան, թե որն է ի վերջո մեր նպատակը։ Մեր նպատակը մեր անկախությունը, ինքնիշխանությունը ամրապնդելն է, ուժեղացնելն է, մեր պետության մրցակցայնությունը ավելացնելը, մեր երկրի միջազգային իմիջը ուժեղացնելը։ Որովհետև այսօր տեսեք 2019 թվականի համեմատ մենք զբոսաշրջության ոլորտում 35% աճում ենք առաջին եռամսյակի տվյալներով, ինչը մեծ ռեսուրսներ է բերում Հայաստանի Հանրապետությանը։ Այդ թվում ոստիկանության աշխատանքից է կախված, թե այդ մարդիկ վերադառնալով ուրիշներին կքաջալեն են գան Հայաստանի Հանրապետություն, թե ընդհակառակ կասեն լավ, ավելի լավ է մյա ուրիշ տեղ ընտրեք եւ ուրիշ տեղ գնացեք։ Իսկ խոսքը սրանք փոխկապակցված են, այստեղ խոսքը միլիարդավոր դոլարների մասին է, որ պիտի նաեւ ձեր աշխատանքի արդյունքում կամ ներհոսի Հայաստան, կամ արտահոսի Հայաստանի Հանրապետությունից, եւ ես ուզում եմ հավատալ, որ նաեւ Փառք Աստծո այսօր մենք գոնե տնտեսության ոլորտում, տնտեսական աճի ոլորտում մեր գործերը լավ են, եվ ես ուզում եմ հավատալ եւ հավատում եմ եւ համոզված եմ, որ դա նաեւ ձեր աշխատանքի շնորհիվ է, որովհետեւ մենք ինչպես պայմանավորվել ենք, ամեն ինչ անում ենք ստեղծելու հավասար պայմաններ, հավասար հնարավորություններ, ստեղծելու պայմաններ օրենքի առաջ բոլորի հավասարության, օրենքի գերակայության ճանապարհին։ Իհարկե իդեալը չենք ասել, բայց ամեն օր պետք է աշխատենք այդ ուղղությամբ։ Ոստիկանության հարգելի ծառայողներ, կրկին անգամ շնորհավորում եմ բոլորիս, բոլորիդ եւ յուրաքանչյուրիդ ոստիկանության օրվա առիթով, եւ շնորհակալություն եմ հայտնում ծառայության համար։ Հայաստանի Հանրապետության նախագահի հրամանագրով Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարության ոստիկանության մի շարք ծառայողներ արժանացել են պետական պարգևների։ Պարգևները կհանձնի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Հայաստանի Հանրապետության նախագահի հրամանագիրը հիմք ընդունելով վարչապետի միջնորդությունը, ոստիկանության օրվա առթիվ ծառայության ընթացքում ցուցաբերած խիզախության և նվիրումի օրինականության և հասարակական պահպանության գործում ներդրած ավագի համար ներքին գործերի նախարարության մի խումբ ծառայողների պարգևատրելը, հասարակական կարգի գերազանց պահպանման համար մեդալով ներքին գործերի նախարարության ոստիկանության արմավիրի մարզային վարչության արմավիրի բաժնի պետ ոստիկանության փոխգնդապետ Վոլոդյա Արսենի Գևորգյանին։ Հայաստանի Հանրապետության վարչապետ, ոստիկանության փոխգնդապետ Գևորգյանը ներկայացել է պարգևատրման։ Ներքին գործերի նախարարության ոստիկանության Երևան քաղաքի վարչության հատուկ նշանակության գումարտակի հրամանատարի անձնակազմի գծով տեղակալ ոստիկանության փոխգնդապետ Արշակ Մելիքի Գևորգյանին։ Հայտ Խաչկի Մկրտչյանին։
Պարոն Հայաստանի Հանրապետության վարչապետ, ոստիկանության մարոր Հայկ Մկրտչյանը ներկայացրել է պարգևատում։ Տարանում Հայաստանի Հանրապետության։ Ներքին գործերի նախարարության, ոստիկանության պարեկային ծառայության, պարեկային ծառայության Երևան քաղաքի գնդի առաջին պարեկային գումարտակի երկրորդ վաշտի պարել ոստիկանության լեյտենանտ Սոնա Գարեգինի Երիչյանի։ Ներքին գործերի նախարարության